եղամ, շնորհավորման հաղթանակի կապակցությամբ, ինչպես են տպավորությունը այդ։ Շնորհակալություն, տպավորությունները շատ լավ են, սուպովական խաղեր, փորձարկումներ եղան, կարևորը լավ անցավ առանց վնասվածների։ Գոլը պարզապես շքեղ ստացվեց, ինչ կասես դրա մասին։ Նորմալ, ինչ կասեմ։ Դե ինչ էր մտածում այդ ֆայն, հա, որպես հարված կատարեց։ Մտածում էի, որ գոլ կխփի։ Լավ, այս հանդիպումը հանդիսակապան ավարտում է հա նախպետրոսության առաջին շրջանը, որը հայաստանյան է, հա։ Ինչպես կամփոփեսան եւ ինչ վիճակում են ակտիվ թիմը։ Եղան ծանր աշխատանքներ, որից հետո եղավ ընկերական խաղ, կարծում եմ բնականան համավագնում։ Ամեն ինչ շատ լավ։ Ինչպես եք հիմա զգում եւ եթե տոկոսային հարաբերության գնաց, որքանով է թիմը պատրաստ մրցաշարժան վերսկսմանը։ Ֆիզիկա ֆիզիկական առումով պատրաստ են, նման թիմերի հետ խաղեր կլինեն, ավելի շատ գնդակով աշխատանքներ, 70-80% %-ով դեռ պատրաստ են։